տալիս են առաջանալ։ Ըստ այդմ վիրանց որոշման մասին հիմա մեզ կտեղեկացնեն, մենք ասել ենք ինչ որ մտածում ենք, այսինքն մտադրություն ունենք Մեմրչյան մուտքի մոտ սպասել ազգային ժողովի պատգամավորներին եւ նրանց ներկայացնել մեր առաջարկները։ Ինչքան ժամանակ է հնարավոր համարտվել։ Այդտենց ժամանակ չի սահմանված, սպասում ենք որ ոստիկանները քննարկեն եւ մեզ տեղեկացնեն։ Այնուամենայնիվ եթե ոստիկանություն նախքերի ո՞ն է լինելու ձեր գործողությունները։ Բնականաբար մենք սայթը պետքա որոշենք այլ ձևերով հանդիպումը կազմակերպել, այսինքն մենք ընդամենը խոսելուց հանգիստ խոսքից բացի որևէ այլ գործողություն, ամենեն դեպս ուժային գործողություն չենք նախատեսում իրականացնել եւ կարծում եմ, որ այս պահին ոստիկանության ձեռնարկած միջոցները անհամարժեք են եւ մեր ռեսուրսին եւ նաեւ մեր տրամադրություններին, որոնց մասին մենք հայտնել ենք նաեւ 3, այսինքն այն միջոցները, որ հիմա իրանք են ձեռնարկում, անտրամաբանական են, կարծում եմ անհամարժեք են, որովհետև ըստեյության փակել են երթևեկությունը բազմաթիվ քաղաքացիների համար, ինչի անհրաժեշտությունը կարծում եմ, որ չկա։ Այս բանը կա մտավախություն, որ պատգամավորները մոտ կգործեն մյուս հատվածից, Պրոշան փողոցից, այնտեղից եւս մոտ կա Դեմրչյան փողոց։ Ես կարծում եմ, որ դա իրանց կողմից կլինի ոչ խելամիտ մոտեցում, որովհետև մեր նպատակը վերջո նրանց բոլորի տեսակետներ իմանալն է։ Հիմա լավ կլինի, որ իրանք դա անեն ամենակաղակակիրթ ձևով հնարավորության դեպքում, որովհետև միևնույնն է, այս իրականությունից իրանք որևէ ձևով խուսափել, փախնել չեն կարող, եւ եթե առաջարկվում է դա անել իրենց աշխատավայրում կամ իրենց աշխատավայրի մոտ հանգիստ պայմաններում, կարծում եմ, որ խելամիտ կգտնվեն, եթե այդ ճանապարհ ընտրեն, որովհետև միևնույնն է, մենք իրանք գտնելու ենք եւ մենք իրանք տեսակետները բարձելու ենք։ Իրանք պետք է ասեն, այս ամենը իրենց գոհացնում է, թե ոչ։